Ողջույն սիրելի հետևորդներ, եթերում Fight Planet-ն է, ձեզ հետ է Հովհաննես Ղուկասյանը եւ Պիեր Բեգդարյանը։ Սիրելի բարեկամներ, այսօր մենք ունենք հյուր, այսօր մենք ունենք իհարկե շատ սպասված հյուր, այսօր մեր հյուրն է kickboxing, ավելի ճիշտ գլորի աշխարհի կրկնակի չեմպիոն Հարութ Գրիգորյանը, ողջույն Հարութ։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Լավ։ Առաջին հերթին մեզ հետևորդներին կհետաքրքրի իհարկե սպորտային հարցեր, շատ հարցեր, որը կապված է սպորտի հետ, բայց առաջին հերթին կուզենամ հարցնեմ ինչպես է դիմակայում այս վիրուսին, այս իրավիճակին։ Դե ոնց որ բոլորը ստանը ծանր է ստանում։ Չէ, տենց է տնեցիքի հետ շատ վաղ մեջ։ Սիրելի բարեկամներ, մենք գտնվում ենք Կալիֆոռնիա։ Իհարկե շատ Հարութին ճանաչողները կսպասեն, որ այս հաղորդումը տեղի կունենա իհարկե Նիդերլանդներից, բայց ոչ, մենք գտնվում ենք Կալիֆոռնիայում, Հարութ արդեն երկար ժամանակ է գտնվում է Կալիֆոռնիայում եւ Հարութ կուզենամ քեզ ուղղել առաջին հարցս։ Ինչքան ժամանակ է սպորտի մեջ ես։ Քանի տարեկանից։ Դե 15-16 տարի պարապում եմ, այս kickbox-ով։ Առաջին որ մարզվել ես, ինչ մարզաձևով ես մարզվել։ Դե միանգամից kickbox-ում սկսել։ Որտեղ։ Բելգիայում։ Հարութ, ինչքան ժամանակ է ապրում ես Բելգիայում, քանի տարեկանից ես տեղափոխվել։ 10 տարեկանից։ Ինչն է եղել նպատակը Բելգիա տեղափոխել։ Դե դες նպատակը չգիտեմ, որտեղ այդ վաղ ավելի փոքր էի։ Դες ես տնեցիք եմ որոշել, դες Երբևէ քեզ պատկերացրել ես, ասենք սպորտից դուրս ինչ-որ ուրիշ բնագավառում։ Որ kickbox-ը սկսել այդ վաղ 14 տարեկան է, ոնց որ այդ վաղ շատ բաներ կա որ ուզում եմ Իսկ հիմա պատկերացնում ես, ասենք եթե Հիմա չէ, հիմա որտեղ դա դանեմ Հայաստանում որտեղ ես բնակվել։ Երևան քաղաքում։ Իսկ Երևանում մարզվել ես սպորտով։ Հատած սիրողական թեթև գնում ենք, ոնց որ մեր կամից բանան պարապել, գիմնաստիկային պարապել։ Okay։ Այդտեղ է։ Իսկ ձեր ընտանիքում ունես ծնողներից է եկել այդ սպորտի հանդեպ։ Չէ, որտեղ մեր ընտանիքում ոչ ոք պարապող չներ է։ Ես եմ նեկես է։ Եկ զավակն է։ Հարութ, իսկ մի հարց, ինչը դրդեց, որ զբաղվես kickboxing-ով։ Դե տենց պարապությունից շատ երևի, ոնց որ ինգերեսը ես շատ վաղ ուզում եմ գնալ ֆուտբոլի, որտեղ ֆուտբոլի սիրահար եմ եղել, 10 տարեկան ուզում եմ թե ֆուտբոլի, ոնց որ ինգերես եկավ ասել թե մի երկու պարապենք, դες գնացի ու սկսա սիրել։ Մենակ չասես, որ ընկերդ Հարութ է, Մարատ Գրիգորյան։ Անդրեշ Գրիգորյան։ Անդրեն։ Ով է եղել քո առաջին մարզիչը, kickboxing մարզիչը։ Դանիելան։ Դանիելա Սանդերս։ Եկեք անդրադառնանք այն պահը, որտեղ 2011 թվականին ես այցելել էի Բելգիա եւ հյուրընկալվել էի Հարութի մոտ, իհարկե մենք ծանոթանում էինք նրա բոլոր ձեռքբերումներին, նա մեզ ներկայացրեց իր բնակարանում գտնվող բոլոր դիպլոմները, մեդալները, գավաթները, բոլոր մենամարտերը, իհարկե 2011 թվականին այն ժամանակ հիշում եմ, նա մարտում էր It Showtime-ի ռինգում եւ Հայաստանից դուրս բնակվող մեր հայերը, ովքեր բարձրաստիճան ռինգերում հանդես էին գալի, այն ժամանակվանից սկսած Հարութը հանդիսանում էր համար առաջիններից մեկը։ Հետաքրքիր է, դու որպես քո անձը, ինչ տեսակի մարզի կվերագրավորես, լավ, միջին, թե շատ լավ։ Դե ես իմ համար ես որ դες չեմ կարող ասեմ ինչ ոնց։ Ինգով գավանչելերի չեմ ծնվել, հա։ Ոնց որ Ես տեսել եմ քո մի քանի տեսարավակներ սպորտի ոլորտից, շատ դուրս եկել է։ Օրինակ Նիդերլանդները համարվում է Հոլանդիան, Բելգիան համարվում է kickboxing ոլորտում ամենազարգացածներից մեկը։ Ամենազարգացածներից։ Ամենալավ մարզիկները Հոլանդիայից են։ Կան
այդ մարզիկների շարքում կա Սեմի Շիլդ, կա Ռեմի Բոնյավսկի, կա Ալիստեր Օվերեն, կա Էրնեստո Հյուստ, կա ունենք Գեորգիո Պետրոսյան։ Նման մարզիկների շարքում դու ինքդ քեզ համարում ես։ Օրինակ ես իմ կարծիքը ես քեզ համարում եմ, որովհետև գլորի երկակի չեմպիոն լինելով դա արդեն նման որակավորում ունեցող մարզիկ ես։ Չէ, հենց է որ ոնց որ իմ ինչ որ ուզում եմ, ինչ նպատակներ ունեի, որ հասնեի, ոնց որ կիկբոքսի մեջ իմ համար հասել եմ, հիմա ուզում պահելն է։ Ինչքան ժամանակ պահել է։ Դե ինձ թվում է 4-5 տարի կուզենամ պահեմ, 4-5 տարի բոյերը անցկացնեմ լավ լեվելի վրա։ Դրանից հետո հիմա նպատակներ կա Բելգիայում զալ բացել, երեխեքին հայ երեխեքին պարապցնել։ Իսկ Բելգիայում շատ կան հայեր։ Հա, հայրիկ երեխեք կան, լավ ընկերներ ունենք, որ ընկերների երեխեքը շատ կուզենան կամ պարապեն, ոնց որ մեր ճանապարհը այնք անցնեն։ Այո, օրինակ ասի եւս 4 տարի կլինես ռեգում։ Հիմա 31 տարեկան եմ։ Այս ընթացքում ամենաբարդ մրցակիցը որի դեմ կռվել ես ով եղել։ Դից ցումա դες չեմ կարող ասեմ, որտեվ ամեն բոյն է դժվար է, ամեն ոնց ասես, հենց գնես բոյի ամեն բոյն դժվար է, ամենքի դժվար է։ Իսկ ցումա դες չեմ կարող ասեմ, որտեվ սա բոյն է դժվար է։ Արուտ, որ նոր սկսեցիր մարզվել, մտածում էի, որ այս աստիճանից լեվելի մարզիկ կդառնաս։ Դե ես միշտ եղել եմ այնպես, որ մի բան արել եմ, ուսում լավ անեմ ու որ կես անել չեմ սիրել, որտեվ ամեն բան անում ես պիտի լավ անես։ Դες Օրինակ ինձ հետաքրքիր է, ինչ զգացումներ ես ապրում ռինգի ներսում։ Երբ որ ասենք հայտարարեցի մենամարտի սկիզբ, դու պիտի հիմա կռվես, ինչ ես։ Դե դժվար է որ մտնում ես զալ, դա դժվարություն, բոյը սկսում է ոնց է սարզրանում է, ասում է։ Իսկ ավելի հեշտ է երբ որ քո բարեկամներից մեկը ներսում դիտում է քո մենամարտը, թե որ մարդ չի լինում, ասենք Կամ սիրում եմ, ես չեմ սիրում, որ դրանցի գալիս են, ես ասում նրանցիկ սաղորդոնը չեմ սիրում ես։ Հարութ, ինչքան ժամանակ ես անցկացրել սիրողական ռինգում մենամարտեր։ Դե դեմից ոնց 15-16 տարի այդ կիկբոքսի մեջ ենք։ Դե ինձ թվում է դեմի 5-6 տարին, 10 տարեկանից սկսել եմ արդեն կարգին բոյեր, կամաց-կամաց, ոնց որ հիմա այս երկու անգամ գլորի աշխարհի չեմպիոն եմ, ուրիշ էլի 7 հատ գոտիներ ունեմ, բայց դրանք ոնց որ ավելի սիրողական են։ Կարևորը գլորի գոտին։ Սիրելի բարեկամներ, ես շատ ու շատ մարզիկներ եմ ճանաչում, որ աչ ու ձախ լինելով գովաբանում են ինքները իրենց, ես աշխարհի չեմպիոն եմ, ես աշխարհի 1 անգամ, 2 անգամ, 5 անգամ, 10 անգամ աշխարհի չեմպիոն եմ, իսկ Հարութը այդ աշխարհի չեմպիոնները, ասում է դե այդ մի քանի գոտի ունեմ, որը սիրողական էր, բայց դրանք դե հաշվի չեմ առնում, դրանք սիրողական էր։ Գլորին, օրինակ, ամբողջ աշխարհում ես քիկբոքսինգ ոճում գլորին համարում եմ համար առաջինը։ Եթե MMA ոչ, դա նշանակում է UFC, համար առաջինը։ Հասկացողները, մեջի մարդիկ, ովքեր նաև եղել են մեջը, մենամարտել են, կապ ունեն, Bellator-ը ընդհանրապես չես կարող համեմատել UFC-ի հետ։ Ուրեմն քիկբոքսինգի մեջ համար առաջինը դա գլորին է։ Կան շատ ու շատ ևս կազմակերպություններ, բայց գլորին համար առաջինն է։ Հարութ Գրիգորյանը հանդիսացել է 2 անգամ գլորի աշխարհի առաջնություն, դա նշանակում է ամբողջ աշխարհում հանդիսացել է համար առաջինը իր քաշային կարգում։ Իհարկե դա 1 օրվա, 1 շաբաթվա, 1 ամսվա, 1 տարվա, նույնիսկ 10 տարվա քրտնաջան աշխատանք չէ, ավելի շատ քրտինք, պարապմունքներ, ծանր պարապմունքներ։ Ինչ տեսակի մարզումներ ես անցկացնում, շաբաթական մարզումները քանի անգամ։ Դե նենց է, շաբաթը 6 օր ենք պարապում, մի օրը հանգիստ։ Ընդ կապ ունի ում հետ ես կպնում, ինչ ստիլի տղու հետ ես կպնում, դենց սա ոնց որ Օրինակ ինձ հետաքրքիր է սապլիմենտներ օգտագործում ես, թե ամեն ինչ բնական։ Բաներ կա օգտագործում եմ, բայց շատ ինչի համար։
Դենց ոնց որ մի քանի բան ունեմ ընդունում եմ որ պրոտեին չպարապմունքի հետո խոսքի ամինո acid BC BC դες բաներ որ խոսքի զուտ մենախոսելուկով ոնց որ չես մարմիտ չի ասում դες վերականգնվի դրա համար կողքից վիտամիններ ենք բան ընդունում Հարութ իսկ արդեն երկար ժամանակ սպորտի մեջ ես Ինչ տարբերություն կա, ասենք, այն ժամանակներ, երբ որ նոր է սկսել կամ սիրողական մենամարտներ է իրանում, թե հիմիկվա քիքբոքսինգի մեջ, քիքբոքսինգը ինքը փոփոխություն ապրում է, զարգանում ավելի։ Հիմա ավելի գրագրակ են կապնում, քանսին վաղ, ավելի ոնց պատրաստված են գալի։ Հիմա ավելի։ Իսկ դու ամեն սպորտաձևերը տենց անում ավելի զարգացած ինքը պաշտպանությունը թե ինը տեխնիկաները արձակում ավելի ամաշական ավելի ուրիշ մտքեր էլ առաջանում սիրողականը կարաս տարեկան 7-8 բոյ կպնես սիրողականը բայց նա պրոֆեսիոնալը չես կարա ֆիզիկապես չես հասնի պատրաստ ես թե ուղղակի կարա Ինչքան ժամանակ ես մարզումներ անցկացրել Դանիելա Սամերսի հետ։ Դե մինչև 2015 թիվը, 15-16 թիվը, հետո որոշեցի որ ես ինչ որոշեցի որ կարամ հենց մի երկու լեվելի ոնց որ հելեմ վերել։ Դանիելա Սամերսի մոտ հնարավոր չէր։ Դե ինձ որ ոնց ասած միջին չափի կլուբեր, զալեր, ոնց որ ասած ու դա այդքան հնարավորություն չկա որ ավելի աճելու Ոտենց որոշեցինք ոնց որ դիտեմ Հոլանդ սկսեմ պարապել Սիրելի բարեկամներ, կուզեմ մեջ բերում անել, որ Հարութ Գրիգորյանը իհարկե գրեթե ամբողջ կյանքը բնակվելով Հայաստանից դուրս այդ պատճառով հայերեն արտահայտելու մի քիչ դժվարություն է ունենում, ինձ թվում է բոլորդ հասկանում եք շարունակենք Հարութ մարզումները արդեն քո մարզումները մենք անցկացրեցինք մարզումներ իհարկե միասին այդ տեսանյութը նույնպես կդիտեն մեր հեռուստադիտողները մարզումների ժամանակ ես լրիվ շատ մարզիկներ եմ ունեցել տարբերվում էր լրիվ ուրիշ հարվածներ էր հարվածի ամրությունը հարվածի ուժը Հարութ Գրիգորյանը մեզ կցուցադրի այն տեխնիկան, որը նա օգտագործել է գլորի ռինգում, իհարկե տվյալ տեխնիկայով վաստակել գլորի գոտին, հաղթելով աշխարհահռչակ մարզիկների Մուրթել Գրոյնհարթի եւ իհարկե շատերից հայտնի Ալիմ Նաբիևին։ Ամեն օր որ պարապմունք ես անցկացնում այդ 6 օրը, մի անգամ ես պարապում։ Երկու անգամ։ Օրը երկու պարապմունք։ Օրվա որ ժամերին ես պարապում։ Շատ վաղ որ հելում քնից այդում Հոլանդը մեր զալն է, էլի բոքսի զալն է։ Ահա։ Տենց եմ անում, հելում եմ հացը մտում բան տենց, այդում պարապմունք է, ժամ 12-ին մինչև 1:30 պարապմունքն է։ Գալիս եմ տուն այդ հացմազել հանգստանալ ու Իրիկվա կոմերը կամ ֆիթնես, կամ բասեին, կամ դες կամ վազել։ Ձևի պարապմունք չես անում, ասենք։ Չէ։ Հենց են գանը, որ օրվա մեջ գոնե մի հատ ուրիշ մի բան անենք։ Կամ վազել, կամ ֆիթնես, կամ հա։ Okay։ Պարապմունքների արանքում դու քնում ես թե չէ։ Հա, ոչ չէ։ Պարտադիր է քնելը։ Դե հա, ասում հա որտեղ քնով ավելի շատ հանգստանում ես, մկանները ավելի շատ հանգստանում է։ Իսկ հիմա ինչ ենք անելու, այս շպակատից հետո մեզ ինչ է սպասնում։ Թե ոտերները բացենք, ինչ բարդություններ են արվում ոտերները բացելու համար։ Դե ոտը բացում ես, ինչքան կարում ես, ոչ մի 10 վայրկյան ես կոմի վրա ես պահում, ինձանում որ ոտերը դու ծալվա շլիս ես, ու 10 վայրկյան ես յանի վրա, 10 վայրկյան փոխում ես, դու մի 10 վայրկյան է զենց, Okay։ Նույնպես զգուշելում ես հետև, մեջտեղը, 10 վայրկյան, հետո մի հատ էլ ես 10 վայրկյան պահում, միշկումի վրա, կամացելում ես վերև, հետո ես մի քիչ ուսետ ես բացում, Մարմնի վրա երկու կարևոր հատվածներ կան, որտեղից կակնկալես վնասվածքներ։ Ոտի հարվածներ անելուց
ծանրությունը ընկնում է հիփի վրա, կոնքի վրա, որովհետև յուրաքանչյուր տեսակ ուղիղ քիք, ծնկի հարված, կողքից քիքեր անելուց սա հիմքը ընկնում է այս հիփի կոնքա գոտու հատվածի ձեռքի հարվածներ անելուց, դու ուղիղ հարված ես անում, տակից ափրկոտ, հուկ, տարատեսակ հարվածներ անելուց ծանրությունը նագրոսկեն ընկնում է քո ուսերի վրա։ Հենց որ շատ կարևոր հատված են ուսերի warm-up-ը, տաքացնել ուսագործու հատվածը, տարատեսակ վարժություններով և իհարկե կոնքի վարժություն, կոնքի տաքած։ Իհարկե տեսնենք ինչ ձև է Հարութը անում իր warm-up-ը։ Հարութ, իսկ մի հարց, պարապունքի տեսակներ կա, ասենք դու անում ես տեխնիկապես մարզումներ, անում ես կարդիո մարզումներ, անում ես crossfit, շաբաթվա մեջ ինչ հաճախականություն ես անում։ Ես շատ նախընտրում լողանել, շատ լողանում, շաբաթական երկու անգամ լողանում եմ։ Okay։ Ինչի համար է լավ լողանալը։ Լողը սա մարմնիդ համար ոնց որ համ դիխան ես բացում, համ ուսերդ ես ավելի շատ լսնում, տենց ամեն ինչ համար լավ է էլի լողը։ Հա։ Սկսենք տաքանալ, ոնց որ։ Okay։ Հիմա 10 վայրկյան արագացնում եմ, 1, 2, 3, 4, 5, 6, 10 հանգիստ։ Հարութ, իսկ շնչառությունը ոնց պետք է շնչենք։ Քթով ենք, քթով։ Թող շնչում, Հա, դու բերանով արտաշնչում, հա։ ինձ սանա որ մի տեմպոյով շնչում ես, էլի։ Հարութ, կարող է քեզ տեսնենք տարիների ընթացքում ուրիշ քաշային կարգում։ Քաշը Չես հիմա դժվար բարձրացնես։ Դժվար, որովհետև սովորական կյանքում 80 կիլո եմ ու կպնում 77 քաշ։ Okay։ Որ մի շատ դիետապամ կամ 70 կիլո կա հասեմ։ Դասքում դու ընտրում ես էլի ինչ քաշ ոնց քեզ ավելի լավ զգում։ Քանի կիլո ես մենամարտից առաջ քաշ գցում։ 3 կիլո բան։ 3 կիլո։ 2-3 Իսկ կիլո։ ինչքան ժամանակ է քեզանից պահանջում այդ 3 կիլո քաշ։ Դա կեսօր։ Կեսօրվա մեջ դու կարող ես 3 օր։ Մարդիկ ամիսներով տանջվում են 3 կիլո քաշ կորցնելու համար, դիետա են պահում, տարատեսայսի ուտում են, էսի չեմ ուտում, տենամ սես ուտելիքի վրա ինչ ա գրած կալորիան, ուտեմ, թե չուտեմ Հարութի համար դա ընդամենը կեսօր է պետք այդ 3 կիլո քաշը կորցնելու համար։ Այ հիմիկվա քո մարզավիճակը, դու համարում ես քո պիկը, թե մի քանի տարի առաջ ավելի, չգիտեմ, լավ մարզավիճակում ես եղել, ավելի լավ պատրաստված, զգում ես, որ արդեն տարիքդ քոնը իրանը ասում է։ Չէ, ինձ է որ ցենք 22 տարեկան ես, ավելի, ոնց ասած, ավելի դիխան մարմնից ավելի տեղներ, բայց ոնց որ անցկացնում ենք տեղեր կա ու խելաց չեն կպնում, բայց հիմա այս տարիքին ոնց որ ասած ավելի խելաց եմ կպնում, ավելի ուժ տեղեր։ Ամեն տարիք յան ասում համ լավ համ վատ էլի։ Հարութ, այ օրինակ ես հիմա սիրելի բարեկամներ Վիկիպեդիայում փորձում եմ տեսնել Հարութի մենամարտերի քանակը եւ այստեղ մինչեւ քիքբոքսինգի անցնելը մենք ունենք 2 բռնցքամարտի professional boxing record։ Դու ունես 2 բոքսի բռնցքամարտի պրոֆեսիոնալ մենամարտ։ Մեկը հաղթել ես, երկրորդը ինչ է։ Ոչ draw, ոչ ոքի։ Խնդրեմ ներկայացնես այդ մենամարտերը։ Դե ինձ է որ այդ 2011 թիվներ ինչ էր, ինձ որոշեցի որ մտնեմ բոքսի մեջ, ուզում էի որ բոքսի մեջ եմ հաղթանակներ, հա, տենց հաղթանակներ։ Հետո դες մտա, երկու հատ կպա, ոնց որ ասես մի հատ կրեցի, մի հատ հավասար։ Հետո Բելգիայում ինձ է որ ավելի դժվար է, ոնց ասած ավելի դժվար է բոյերի մասնակցել, քան կիկբոքսը, որտեղ
ոնց սկսեմ մի հատ կրել, հետո մյուսը հավասարացի, ուզում եմ մի հատ ուշ ավելի ուժեղ դեմ կպնեի։ Բայց այնտեղ բոքսի մեջ ուրիշ է, էլի, որ շատ վաղ վախենում են անկապնեն, այնպես ոնց որ ասում են մի քանի բոյ ավելի կպի, նոր կանք։ Հա։ Ոնց է մի քիչ իմիջեր։ Ավելի իսկ UFC նման է, չէ՞, տեսակը ավելի վախենալ, ավելի զուշեն, էլի, ավելի զարգացած է ստանում։ Հա։ Դες դրա համար որոշեցի նորից kickbox մտնեմ։ Բայց քո մենամարտի մեջ kickbox-ի մեջ հարվածում են ոտքերով եւ ձեռքերով։ Քո մոտ ավելի լավ դու կենտրոնացում ես ձեռքերի հարվածները։ Բայց էլի նույնը չի, ոնց որ չես կարող kickbox պարապես գաս մտնես բոքսի բոյրան սկսես։ Իմ մոտ դեռ երկու բոյ որ ես արել եմ, բանը ոնց որ kickbox-ը պարապե, ասել եմ ուզում ես կպնես, ինձ ասել եմ հա, ու ունեցել եմ միանգամից մասնակցել եմ ոնց որ։ Հա։ Հարութ շատ մենամարտեր ունես անցկացրած kickboxing-ում, 70 մենամարտ total։ Ես խոսում եմ պրոֆեսիոնալ մենամարտերի մասին։ 59 հաղթանակ, որից 33-ը ավարտվել է նոկաուտով, եւ իհարկե 11 պարտություն, որից 3-ը by knockout։ Հարութ, կուզենամ անցնել քո մենամարտերից սկզբից փորձենք վերհիշենք քո հակառակորդներին։ Առաջի մենամարտը պրոֆեսիոնալ Anthony Ken, այնուհետև Իբրահիմ Բենեցա, հետո երրորդ մենամարտը հաղթել ես Yildiz Թուրքիան ներկայացնող Բուլութի հետ։ Հիշում ես այդ մենամարտը։ Ով է անոնց Yildiz 70 մենամարտ։ Yildiz Bulut։ Դա երրորդ քո մենամարտն է, եղել է TL Rock Gala TKO երկրորդ ռաունդում technical knockout-ով հաղթել ես։ Okay, անցնենք առաջ։ Pierre Petit, հիշում ես Pierre Petit։ Հետո կրկին Թուրքիան ներկայացնող Նարիամ Ռուբեն։ Սիրելի բարեկամներ, ունենալ այդքան մենամարտ դա չգիտեմ, նույնիսկ չես հիշում քո սապերնիկն է հակառակորդներին։ Բայց Pierre-ը ինչ է սարքում։ Pierre։ Հետո Jordi Sloof, Նիդերլանդները ներկայացնող, հաղթել ես Abdallah Mabel։ Այդ լավ, դա բանը Փարիզից էր, շատ լավ կնող էր, լավ անունով։ Հա։ Եվ հաղթել ես եւ Abdallah Mabel-ը ներկայիս դրությամբ կապույտ գույնով է գրված Վիկիպեդիայում, դա նշանակում է նա նույնպես գոյություն ունի Վիկիպեդիայում։ Վիկիպեդիայում, սիրելի բարեկամներ, Հարութը ինքը իրեն չի գրանցել իրեն Վիկիպեդիայում։ Երբ որ դու լինում ես քեզանից ինչ որ էքստրաորդինարի անձնավորություն, այդ ժամանակ ավտոմատիկ Վիկիպեդիան քեզ գրանցում է եւ քո յուրաքանչյուր ձեռքբերումները նշվում է Վիկիպեդիայում։ Դա կլինի քաղաքական գործիչ հայտնի, դա կլինի տարբեր բնագահայտնի երգիչ, հայտնի դերասան, ընդհանրապես կապ չունի։ Բոլոր հայտնի մարդիկ ունեն Վիկիպեդիա։ Եվ իհարկե Abdallah Mabel-ը նույնպես ունի Վիկիպեդիա, Դահո Նաիմ Նիդերլանդները ներկայացնող Pedro Sedarus, Ռուսաստանը ներկայացնող Վիկտոր Սերեսկի, հիշում ես, նույնիսկ չես հիշում, Farid Rafi, հետո Chris Ngimbi, շատ հայտնի մարզիկ էր Chris Ngimbi-ն, շատ հայտնի Showtime-ում Showtime չեմպիոն։ Ես հիշում եմ, մի քանի անգամ պետք է մենամարտեր Chris Ngimbi-ն մեր հայրենակից Գեորգիո Պետրոսյանի հետ, ես հիշում եմ մենամարտը չկայացավ։ Հետո Seo Do Won, ճապոնացի։ Ինչով են տարբերվում ճապոնացիք։ Ավելի ուժեղ են։ Ես մի անգամ կապել, հետո դեմ կապել։ Seo Do Won, հա, ես ավելի պինտերքին ավելի ոնց որ գարսին գյուղի պարապած վիճակը ստում է ասում։ Ավելի չորեն, ավելի պինտեն նստում։ Հա։ Բրունո Չարվալհո, Anthony Ken, հետո պարտվել ես Մոհամեդ Կամալ։ Առաջի պարտությունը պրոֆեսիոնալ ռինգում եղել է Մոհամեդ Կամալի հետ։ Օրվա մեջ մի քանի բոյ են կպել, ոնց որ ֆինալում այդ Մոհամեդ Կամալի դեմ կպա հոգնած։
Դե նույնն է ինքն է, ոսկե ոնց որ կա 8 տորնամենտ, 8 հոգանոց տորնամենտ։ Հելանք տենց Հարութ, եւ իհարկե բարեկամներ, այս վերջին 3 մենամարտը K1 World Max West Europe Tournament 8 հոգանոց եւ այդ մենամարտում հաղթողը իմ հիշելով պետք է մենամարտեր K1-ի աշխարհի առաջնությանը։ Հա, ցույց տաս Իսպանիան։ Եվ իհարկե Մոհամեդ Կամալին հաղթեց մեր մյուս հայրենակից Գագո Դրագո։ Իմ հիշելով մեկ մենամարտ նա հաղթեց K1-ի ռինգում ֆինալ 8-ում Կիշենկոին հաղթեց։ Կիշենկոին հաղթեց, հա։ Հաղթեց էլ Գագոյդեն, Գագոն իրան հաղթեց, շատ հետաքրքիր։ Հարութ ինչ կասես իջ շոու-թայմից։ Լավ ախտեր, լավ կազմակերպում է, ոնց որ եմ ախտով իջ շոու-թայմը հիմա գլորին է, ոնց որ ասած տենց։ Edson Fortes, Alejandro Chemingo, Henry Wan շատ ու շատ մարզիկներ մենամարտել ես Էնդի Սոուերի հետ, Քրիս Նագիմբին կրկին մենամարտել ես եւ հաղթել Ֆրանցիսկո Մուրտել Գրոյնհարթին։ Իհարկե մեծ պատմություն ունես Մուրտել Գրոյնհարթի հետ, առաջին անգամ մենամարտել ես K1-ի աշխարհի World Max աշխարհի առաջնության ռինգում 2012-ին, հիշելով դա տեղի ունենում Իսպանիա Մադրիդ, այո։ Առաջին անգամ հանդիպեցիր Մուրտել Գրոյնհարթի հետ, որը քեզ հնարավորություն տվեց դառնաս աշխարհի չեմպիոն առաջին անգամ, գլորի աշխարհի չեմպիոն։ Մենք երբ շատ իրիկամ կպել ենք, ոնց որ Իսպանիա 2012 թվականին ոնց որ կես րոպե մնացել խաղապետի հաղթեմ, ոնց որ պատական ինքը Հարութ դու այդ մենամարտում ունեիր բացարձակ առավելություն։ Ինձ թվում է այդ մենամարտում պարտվեցիր Տիխանին չհերիքելու պատճառով։ Չի ավելի ամփոփց է ամփոփց է, որովհետև առաջի 2 ռաունդը բացարձակ։ Դու եթե հաղթում ես, դու չես հաղթում ուղղակի։ Դու հաղթում ես անդադար հարվածներ կատարելով։ Մենք չէ որ հոգնել է դրա համար կրվա, այս ավելի ամփոփց է, ավելի ամփոփց։ Իսկ ինքը ավելի փորձառու։ Ու ինձ է որ այդ пахում որ զգում ես որ կրում ես, պետք չէ ավելի շատ նокаутի վրա թայ։ Я долго шел к этому. Да, я выиграю насчет своего ума. Он однообразный боец, он хороший боец, сильный физически, но я умнее. Ինչ կասես Ալիմ Նաբիևի մասին։ Դե ինչ պետք է ասեմ, ոնց որ շատ կարևոր է իմ համար, մեր հայազգի համար, որ պետք է հաղթենք։ Ու Այդ մենամարտում դու ոչ միայն ներկայացնում ես քեզ, այլ ներկայացնում ես ամբողջ հայազգը։ Հիշեցնեմ, որ Ալիմ Նաբիևը Ադրբեջանը ներկայացնող մարզիկ է։ Հարութը Մուրտել Գրոյնհարթին հաղթելուց հետո հավակնորդներից էր Ալիմ Նաբիևը։ Ալիմ Նաբիևը հաղթեց Սեդրիկ Դումբեին հաղթեց եւ հայտարարեց, որ ես Հարութը շատ ուժեղ մարզիկ է, բայց նա միատեսակ մարզիկ է, ես ավելի խելացի եմ եւ դա մեծ աղմուկ բարձրացրեց շատ հայերի եւ ադրբեջանցի հետևորդների միջեւ եւ դա շատ սպասված մենամարտ էր։ Գլորին ընկերությունը կազմակերպեց այդ մենամարտը տեղի ունեցավ Չիկագոյում, Անգլիայում։ Այդ մենամարտը պետք է տեղի ունենար Կալիֆոռնիայում։ Բազմաթիվ հայեր ներկա կլինեին այդ մենամարտին եւ իհարկե 5 ռաունդներից ոչ մի ռաունդ Հարութը չտվեց Ալիմ Նաբիևին։ Շատ լավ մենամարտ էր, հաղթեցիր, իհարկե կրկին անգամ հաստատեցիր, որ դու հաղթող ես այդ մենամարտով, հաստատեցիր, որ դու հայ ազգի արժանի առաջնորդ ես եւ իհարկե կրկին անգամ պաշտպանեցիր քո չեմպիոնության տիտղոսը։ Հարութ, Ալիմ Նաբիևի հետ մենամարտելուց հետո դու մենամարտեցիր Սեդրիկ Դումբեի հետ, որտեղ պարտվեցիր Սեդրիկ Դումբեն։ Եվ հիշեցնենք, որ Ալիմ Նաբիևը հաղթել էր Սեդրիկ Դումբեին, իսկ Սեդրիկ Դումբեն հաղթանակ տարավ քեզ հետ մենամարտում։ Դա կայանում է քիքբոքսինգի հետաքրքրությունը, որ չես կարող դատել, եթե
քո հակառակորդը ունի հաղթած մյուսին եւ դու դրա հետ ես կպնում, դա չի նշանակում, որ դու պետք է հաղթես տվյալ մենամարտում նույնպես։ Ինչ կասես Սեդրիկ Դումբեի հետ մենամարտից։ Դες ոնց որ սարս գիտենք Սեդրիկ Դումբեն շատ ուժեղ կպնող է, ոնց որ ասես տոփինգի մեջի կպնողները սա ոնց որ համարը սարսը հավասար ուժեղներ ենք։ Ու այդ նաբիվից հետո ոնց որ վնասված կունեցա, ոնց որ մի քանի վաղ չկարծա պարապել, ոնց որ երկար վաղ մի տարուց համենը մի տարուց չափ բոյ չկարծա կպնեի։ Ունես ինչ-որ ասելիք Սեդրիկ Դումբեին, կուզես ինչ-որ բան ասես, դու ցանկանում ես նրա հետ կրկին անգամ մենամարտել։ Դե չէ, Սպասենք հաղթանակներ Սեդրիկ Դումբեին։ Ինչ ասելիք ունես Սեդրիկ Դումբեին։ Դե Սեդրիկ Դումբեին ասելիք չունեմ, ոբշե մոտիկ տղա ճանաչում են լավ։ Քեզ պատկերացնում ես kickboxing-ից դուրս, ասենք MMA ռինգում, որովհետև շատ մարզիկներ, Իսրայել Ադեսանյան այսօր MMA-ում համար առաջինն է UFC-ում, որը մինչև UFC դուրս գալը նա հանդիսանում էր kickboxing համար առաջին մարզիկը։ Ես թվում է չէ, որտեղ համ նենց որ kickboxing-ից ոնց որ հասել եմ ինչ-որ ուզում եմ հասնել, հիմա պետք է պահեմ ու մի 4-5 տարի անցկացնեմ ու 4-5 տարի կպնեմ ու ես հիմա կամաց ստոպ տամ, ոնց որ նորից փոխեմ MMA, ոնց որ 0-ից մի քիչ ավելի դժվար կլի։ Ինձ հետաքրքիր է, երբ որ ավարտես քո կարիերան, կուզենաս մարշական ինչ-որ կարիերա սկսել, թե… Դե հիմա Իսպանիայում զբաղված եմ բանը Բելգիայում ուզում զալ բացեմ, դու ասում ես զալը ուզում բացեմ, շուտով կլինի զալը։ Զալը բացելուց հետո սկսել եմ ավելի շատ ժամանակ տրամադրեմ փոքր երեխեքի վրա։ Այդ նույն թեմայի վրա ինչ կուզես փոխանցես քո հայ երիտասարդներին, որոնք որ ուզում են սպորտսմեն դառնալ, ուզում են պարապեն քինգբոքսով, ինչ խորհուրդ կտաս իրենց։ Որ գան պարապեն մենացած ճանապարհ անցնեն ու դաժե մեզանից ավելի ցիկն է։ Հարութ բազմաթիվ Եվրոպայում բնակվող բազմաթիվ հայեր են հետևում մեզ Նիդերլանդներում սիրելիներս կուզեմ ներկայացնեմ, որ սպասեք, եթե ցանկանում եք մարզվել, որպեսզի ձեր մարզիչը լինի լեգենդար մարզիկ իհարկե Հարութ Գրիգորյանը, սպասեք, կատարվում են աշխատանքներ, որպեսզի բացվի մարզադպրոց, որը պատկանելու է Հարութ Գրիգորյանի եւ իհարկե այդ մարզադպրոցում գլխավոր մարզումները անցկացվելու են հենց Հարութի գլխավորությամբ։ Կա ինչ-որ մի հատ մարզիկ, ում կուզեի նմանվեի կամ կուզեի իրան նման լինեի, չգիտեմ։ Ես նմանվել չէ, որտեղ Սավասի ամեկս բանում ենք, որտեղ նմանվել մի քիչ սխալ կլի, բայց կան, որ շատ… Ում տեխնիկան քեզ ավելի դուր է գալիս։ Ես հիմա ինչ-որ անում է Ջորջո Պետրոսյանը, շատ սիրում է, շատ սիրում նայվում է։ Ես ուրիշ մարզիկի չէի սպասում, որ պետք է օրինակ բերի։ Ջորջոից ինչ կասես, ընդհանրապես մեր հայ մարզիկներից ինչ կասես, ում հետ ես ընկերություն անում, շատ հետաքրքիր։ Դե ընկերություն սա հետ ընկերություն անում ենք, Մարատ Գրիգորյանի հետ։ Շատերը գիտեն Մարատ Գրիգորյանը քո հարազատ եղբայրն է։ Ոնց որ միշտ Ես հետս գիտեմ որ ճիշտ ասեմ։ Դաժե նույն դերքեր ասում չի ախտություն չեն հավատում, ասում ոնց կարա նույն զալն է պարապում, երկստե չեմպիոն է, նույն ազգն է։ ու երկստե Գրիգորյան, ոնց չեն հավատում, բայց այդտենց է ախտներ չենք, բայց մոտիկ ընկերներ ենք։ Okay, Հարութ, ինչ կասես Անդրեից, ով միշտ ձեզ հետ է, ես հանդիպել եմ նաև Անդրեյ Գրիգորյանին, դա զուգադիպություն է, 3 ընկերներ, 3-ն է Գրիգորյան։ Ես հիշում եմ 2011 թվականին Անդրեն նույնպես ակտիվ մարզումներ էր անցկացնում ձեզ հետ Դանիելա Սամերսի մոտ։ Եվ Մարատից, իրար հետ մարզումներ անցկացնում եք։ Դենցա որ մենք ես 3-ս 4-ը դաժե Ահմեդ Կոշկինը կա 4-ս փոքրից մոտիկ ընկերներ ենք միջև մել ոնց ախբերավար ենք ոնց ասած Okay ու
Նրանց դեպքերին ապարապ մենք խոսքի մենք գալս ենք ողջուններ կոնկերներին ողջունենք եւ ասենք որ նրանց մենամարտերը նույնպես ամբողջ աշխարհում հետևում են իհարկե բարձենում ես ինքս բազմաթիվ անգամներ ձեզանով բարձեցել եմ որ իհարկե դուք մեր հայ ազգի բարձանքն եք որ տարբեր ռինգերում նմանատիպ ռինգերում մենք ունենք հայեր։ Հարգելի բարեկամներ, տարբեր ազգեր Ուզբեկիստանում բնակվում են 29-25 միլիոն մարդ իմ հիշելով նույնիսկ ավելի, բայց Ուզբեկիստանում չկա գլորի հաղթող ու նմանատիպ հարյուրավոր երկրներում։ Իսկ մենք Հայաստանում բնակվելու 3 միլիոն ազգ եւ ամբողջ աշխարհում 10 միլիոն հայ լինելով, մենք կարողանում ենք նմանատիպ ռինգերում ունենալ նմանատիպ հաղթողներ, իհարկե նմանատիպ մարզիկների շնորհիվ Հարութ Գրիգորյանի, Մարատ Գրիգորյանի, Գեորգիո Պետրոսյանի մեր մյուս մարզիկների շնորհիվ։ Հարութ, մի հարց։ Մեր հայ մարզիկներից ում հետ ես ընկերություն անում։ Ունենք Սահակ Պարպարյան, ունենք Կարապետ Կարապետյան, հիշենք մեր մարզիկներին, ովքեր ներկայիս դրությամբ մարզական գործունեություն չեն ծավալում, քո եղբայրը Հրաչո Դարփինյանը, ունենք հայ մարզիկներից Ռաս Սարգսյան, Գեորգիո Պետրոսյան, Արմեն Պետրոսյան, Գեղարդ Մուսաշի, ում հետ ես ծանոթ ես բոլորի հետ։ Հա, բոլորիդ ծանոթ ենք։ Հանդիպում եք մենամարտերի ժամանակ։ Հա, նայեցա լինում է դեպքեր հանդիպում ենք կամ գրվում ենք դաժե։ Բազմաթիվ հայ մարզիկներ են մեզ հետևում եւ նրանց հետաքրքիր է լսել խորհուրդ, մարզումների խորհուրդ քեզանից, որովհետեւ դու կասես այն բանը, ինչը որ ոչ բոլորն են տեսել։ Ինչ մարզումներ անցկացնեն մեր հայերը, ինչ քայլեր անեն, որպեսզի դառնան հաղթող կոնանան։ Կարևորը պարապեն ու սիրով անեն, ինչ որ անում են։ Okay։ Դա ամենակարևոր բաներից մեկն է։ Հարութ, ինչ կասես Նիկ Համերսից, քո մարզիչից, ով հիմա քո մարզիչն է հանդիսանում։ Հա, Նիկը շատ ուժեղ է, շատ լավ տեխնիկա ունի, որ կարա շատ բան սովորես յանից։ Իսկ դու եւ Մարատը մարզում եք Նիկի գլխավորությամբ։ Այո, քո ամենալավ մարզիչներից ունեցել ես Դանիելա Սամերս, Նիկ Համերս, ում հետ ես։ Ոչ մեկին, ես ով է ավելի լավ մասնագետ։ Դա չեմ կարող ասեմ լավը որն է, որտեղ երկուսն է լավ կոմբո ունեն։ Ոնց Դանիելան ուրիշ ստիլի էր, Նիկը вообще ուրիշ ստիլի պարապցնող է։ Իսկ մեր երկուսն է լավն են։ Սիրելի բարեկամներ, կուզենամ հիշեցնել, որ այս ամենը տեղի ունենալու շարունակաբար մենք ունենալու ենք հյուրեր, պատվավոր հյուրեր, սիրելի բարեկամներ եւ կարող եք բաժանորդագրվել Fight Planet YouTube-յան channel-ին, մենք հասանելի ենք նաեւ Facebook-ում, Instagram-ում, իհարկե մեր գլխավոր նորությունները մենք տեղադրում ենք fightplanet.tv վեբսայթում եւ իհարկե սիրելի բարեկամներ անցկացնում ենք մարզումներ, kickboxing-ի մարզումներ, այն ոճը, որում Հարութը դարձել է չեմպիոն, այդ ոճում մենք անցկացնում ենք մարզումներ Գլենդելում եւ Նորթ Հոլիվուդում։ Եթե ցանկանում եք ձեր երեխաներին ունենան նմանատիպ ապագա, ինչպես Հարութ Գրիգորյանը, դառնան աշխարհի առաջնության հաղթողներ, եթե ցանկանում եք ունենալ հային բնորոշ դաստիարակություն, լինեն ուժեղ, լինեն աշխարհը հաղթող մարդիկ, իհարկե բերեք մեզ մոտ մարզումների, մենք կատարում ենք մարզումներ գրեթե շաբաթական ամեն օր Գլենդելում եւ Նորթ Հոլիվուդում։ Այստեղ կտեսնեք հեռախոսահամար, որին զանգահարելով կարող եք գրանցվել իհարկե մեր մարզումների։ Հետևեք ձեր մարմնի կառուցվածքին, ունեցեք գեղեցիկ եւ ամուր մարմին մարզվելով քիքբոքսինգի աշխարհի չեմպիոն Հովհաննես Ղուկասյանի գլխավորությամբ։
6 տարեկանից բարձր բոլոր ցանկացողները կարող են անցկացնել սիրողական, պրոֆեսիոնալ եւ անհատական մարզումներ Կալիֆոռնիայի ամենահայաշատ վայրերում՝ Գլենդեյլում եւ Նորթ Հոլիվուդում։ Հայաստանի Կ1 ֆեդերացիայի նախագահ Հովհաննես Ղուկասյանը Կալիֆոռնիայում բնակվող հայ մարզասերներին նոր մարզչական շունչ է հաղորդում, նոր սերնդին մատուցելով Նյու Յորքում ունեցած տարիների մարզչական փորձը։ Օգտագործեք աշխարհահաղթելու ձեր հնարավորությունը։ Զանգահարեք 347 444 4822։ Եթե ուզում եք լինեք իմ նման չեմպիոն, պարապեք Հովհաննես Ղուկասյանի մոտ։ Եկեք մի պահ տեղափոխվենք մի վայր եւ տեսնենք մարզումներ, իհարկե Հարութ Գրիգորյանի հետ միասին։ Հուսով եմ վայելեցիք մեր Հարութի կատարման մարզումները։ Մեկ հարց ունեմ քեզ, քո մյուս մենամարտը երբ ես նախատեսում ունենալ։ Նախընտրվել էր, որ մայիսի 16-ին կգտնեմ Հայաստանում, որտեղ իմ երազանքներից մեկն է, որ Հայաստանում կանեմ։ Երբևէ չես մարտել։ Չէ, ոչ մի անգամ չեմ Հայաստանում չեմ բան սկսել։ Այդ իմ երազանքն է, որ Հայաստանում կանեմ գոնե մի անգամ ունենաս մենակ։ Իսկ հակառակորդը կա թե դե որոշված։ Դες մի քանի օր ճարդեն դե ես չեմ ուզում որոշեմ նույն դեմ, որտի համար նենցա որ իմ համար դժվար է ընդրել։ Իսկ ես մեջ հայ կա թե բոլորը։ Չէ, հայ չի լինելու, որտեղ Հայաստանում հայ դեմ մեծ բանակ կունաս երկրպագուների Հայաստանում ես ինքս չեմ ուզում կպնեմ։ Արդեն պրոֆեսիոնալ ռինգ դուրս գալուց, երբ որ արդեն դառնես համաշխարհային մարզիկ, չես ցանկանում կպնել քո ազգակցի։ Այ մասը չկա, ինձ թվում է, որտեղ ապացուցելու ոչ մի չկա հայ դեմ։ Մեկ հարց, քո երբ որ տղա ունես, կուզես քո ճանապարհը գնալ։ Ինձ թվում է կուզենամ, բայց ինձ թվում է ավելի շատ քողում ինքը իր ուզելու վրա, որ ինքը մեծանա որ ջոգի ուզում է, ինձ թվում է ավելի ինքը որոշի, եթե հենց ջոգում ուզում է, ու ես 100%-ի հետևը կանգնած կլինեմ։ Կյանքում յուրաքանչյուր մարդ կյանքում ունենում է մի մարդ, որին համարում ես քո մարզիչը, ոչ թե սպորտի մարզիչ, կյանքի մարզիչ։ Թվում է իմ ծնողներին։ Քո ծնողներին։ Հարութ, ինչի համար է քիքբոքսինգը զարգացած Նիդերլանդներում, ինձ քո կարծիքն է հետաքրքիր։ Ավելի շատ սիրում են, սիրով են գալի պարապում, շատ երեխեք են պարապում, ինձ թվում ավելի շատ որ սիրում են։ Սիրելի բարեկամներ, եթե ունեք հարցեր վերաբերող Հարութ Գրիգորյանին, կարող եք կոմենտների տեսքով գրել։ Եվս մեկ անգամ ներկայացնեմ, որ բաժանորդագրվեք մեր YouTube channel-ին, որպեսզի իհարկե հետևեք մեր հաղորդումներին եւ մենք կունենանք հյուրեր եւ նախնական հաջորդ հաղորդումը մենք կներկայացնենք, թե ով է լինելու մեր հաջորդ հաղորդման հյուրը։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, որ այսօր մեր հաղորդմանը հյուրընկալվել էր Գլորի աշխարհի կրկնակի չեմպիոն Հարութ Գրիգորյանը։ Շատ հաճելի է տեսնել Հարութ ջան։ Պես Ցանկանում ենք մեծ հաղթանակներ ու ավելի մեծ ռինգերում մասնակցես, պամպաման հաղթանակս դուրս գաս։ Ցանկանում ենք քո բոլոր նպատակները իրականացնես։ Ես քեզ ուժեղ անձնավորություն եմ համարում։ Իհարկե ռինգում նմանատիպ հաղթանակներ ունենալը դա հեշտ չի։ Եթե
դու ռինգում կարացել ես հաջողությունների հասնես, քո կյանքում հաջողությունների շատ ու շատ բաների կհասնես, որովհետև այն քրտինքը ծախսելով, այն դժվարին աշխատանքները ծախսելով ռինգում հաջողությունների հասնելու համար, ես համոզված եմ, որ դա ամենաշատն է պետք ռինգում հաջողության հասնելու համար։ Մնացած վայրերում քո համար կլինի, ինձ թվում է, ավելի հեշտ։ Հարութ, ունես ասելիք մեզ հետևողներին։ Կուզենամ ասեմ, որ գան պարապեն, մեր երեխեքը մեծերը կամ սա պարապեն, լինեն պարապած, նույժեղ։ Հուսով եմ դուր եկաք ձեզ մեր հաղորդումը, շուտով կհանդիպենք նորից, տարբերություններ ունենալով, ով անես։ Սիրելի բարեկամներ, մնացեք մեզ հետ, ձեզ հետ էին Հարութ Գրիգորյանը, Հովհաննես Ղուկասյանը եւ Պիեր Բեգլարյանը։ Շնորհակալություն։ Հաղորդման հովանավորն է One Credit Fix. Սկսեք 2020 թվականը մաքուր կրեդիտ պատմությունով։ We are a credit repair company specialized in removing inquiries in an hour, removing collections, late payments, deleting charge-offs. We help with building your credit history and boosting your credit score. Նաև կբարձրացնենք ձեր բիզնես բանկային կրեդիտ պատմությունը։ Տեղեկությունների համար զանգահարեք։ Խորհրդատվությունն անվճար է։ Collection, charge-off, repossession, inquiries, late payments, credit score increase, business credit history. Build your dream credit with us. One Credit Fix.